Firdus Prime Residence, Yerevan, North Հայաստանի Հանրապետությունն Ֆրանսիայի դեսպան Օլիվիեր դը Կոտնին արձագանքել է Եվրամիության քաղաքացիական դիտորդական առաքելությանը դակված ադրբեջանական լրատվամիջոցների տարածած կեղտիքներին, թե իբր Ֆրանսիան իր հետախուզական ծառայություններ անդամներին տեղակայում է ադրբեջանական սահմանին լրտեսական ֆանտաստիկայի ժանրի վեբ, որը որպես բոնուս ներառում է Դիբուկահարի ոճով հաղորդում Սյունիքի Մարսպետի հետ Հայաստան ներքին հանձ կատարած իմ այցելությունից։ Գրել եմ եսpan-ը x-ի իր միկրոբլոգում։ Հայ Ադրբեջանական բանակցությունerumը ստարտ գործնախարարի կամ 1-2 ձևակերպում, որոնց շուրջ աշխատանքները շարունակվում են։ Միրզոյանը զգուշավոր լավատեսությամբ ասում է, որ մոտ ապագայում դրանք եւս կհամաձայնեցնեն եւ պայմանագիրը պատրաստ կլինի ষ্টորագրման։ Ադրգորցնախարարը սակայն չի մանրամասնում, թե որոնք են այդ կետերը։ Իմամենք ունենք ըմբռնում այն մասին, որ կա եւս 1-2 ձևակերպում, որոնց շուրջ աշխատանքները կշարունակեն, սա էլ բանակցային նորմալ գործընթաց է։ Ա կրկին ինձ վերջերս ազգանջում եղածին հաջող զգուշավոր լվատեսություն հայտնելու ու միջ, բայց չեմ կարող չօգտագործել էս բարերը։ Պետք է զգուշավոր լվատեսություն հայտնեմ այն մասին, որ մոտ ապագայում ես հաջողվի նաև համաձանցյան գալ այդ 1-2 ձևակերպումների շուրջ։ Որից հետո արդեն պայմանագրերը պատրաստ կլինի ցտորագրման։ Նույնաբովանդակ ձևակերպում նախորդային խորտարանում վարչապետի աշխատակազմի ղեկավարը արեց Երևանն ու Բաքուն այժմ բանակցում են խաղաղության պայմանագրի չ համաձայնեցված դրույթների համաձայնեցման շուրջ։ Միրզոյանը դարձյալ լավատեսությամ տրամադրված կարծում է համանզատման գործընթացը կշարունակվի։ Ընդիմադիրները հետակրկրեցին արտգորսնախարարության նորակարգում կան արցախյան հակամարտության կարգաբորման եւ հայոց ցեղասպանության ճանաչման հարցերը։ Հիմնական առաջնահերթությունը հայ-ադրբեջանական հարաբերությունները կարգավորելն է ասած میرզոյանը Ադրբեջանի եւ Հայաստանի միջեւ հարաբերությունների կարգավորման եւ խաղաղության հաստատման պայմանագրի տեքստի վերջնականացումն եւ ստորագրումն է դա ընդհանակարծացնելի apparatus ժապակումն է դա սահմանների սահմանազատման գործընթացն է։ Սրանք են նույնությունները։ Լեռնային Ղարաբաղի հակամարտություն, երբ որ ասում եք, մենք հաշվում ենք այն ամբողջ կոնֆլիկտը, որը եղել է եւ ըստ այս ըստության թղթով քանի դեռ պայմանագրի ձեռագրված չի, ավարտված չի, Հայաստանն եւ Ադրբեջանի մի չեֆ Հայ-turkական հարաբերությունների մասին այնուամենայնիվ այստեղ եւս դինամիկ երկխոսություն կա ասում է արտաքին գերատեսչության ղեկավարը բայց հարաբերությունների կառկավորումը Թուրքիան կապում է հայ-ադրբեջանական հարաբերությունների կառկավորման հետ մեր գնահատմամբ սա այնքան էլ կարծրոյական մոտեցում չի եւ Մենք մեծ երկխոսություն ունենք Թուրքիայի հետ, ունենք առանց նախապայմանների ունենք կոնկրետ պայմանավորվածություններ։ Կոպ 29-ին պատրաստվում է մասնակցել հայկական կողմը Միրզոյանն ասաց, դեռևս որոշում չկա։ Ադրբեջանն ու Հայաստանն անկեղջ ջանքեր են գործադրում տարածաշրջանում խաղաղության համար, այս մասին հայտարարել է Թուրքիայի նախագահ Էրդողանը, հիշեցնելով հոկտեմբերի 18-ին Ստամբուլում տեղի է ունեցել 3+3 հարթակի նախարարական նիստը։ Ակնհայտ է որ հարթակն արդյունավետ է եւ մենք ցանկանում ենք այն վերապ Ինստիտուցիոնալ հարթակի, - ասել է Էրդողանը։ Էրդողանը հայտարարել է, որ պատերազմի ավարտից հետո հարավային Կովկասի տարածաշրջանում Կայուն Խաղաղության պատմական հնարավորություն է ստեղծվել։ Մենք տեսնում են եղբայրական Ադրբեջանի եւ Հայաստանի ջանկերն այդ ուղությամբ եւ Անկարան կը հետ við ցործ ընթացին։ Այժմ կայեզակի հնարավորություն տևական խաղաղության համար մենք կշարունակենք համակարգված աշխատել մեր Ադրբեջանցի եղբայրների հետ, - ասել է Էրդողանը։ Վարչապետի աշխատակազմի խաղաղության խաչմերուկ նախագծի առաջխաղացման համար նախատեսում են մի շարք միջոցառումների անցկացում Ազգային ժողովի մշտական հանձնաժողովների համատեղնիստում Հայաստանի Հանրապետության 25 թվականի ոպեդական բյուջեի մասին օրենքի նախագծի քննարկման ժամանակ հայտարարել է վարչապետի աշխատակազմի ղեկավար Արայքարությունյանը որ խոսքով խաղաղության խաչմերուկ նախագծի վերաբերյալ այս տարի արդեն կազմակերպել են միջոցառումներ այս տարի վերջ կամ հաջորդ արվասցիզ նույնպես նախատեսում են ամբողջ տարածաշրջանի տարբեր փ անում թեպետ բուն թեմա խաղաղության խաչմերուկը չլինելու բայց նաև դա է արծածվելու առաջիկայում ունենալու ենք նաև Իրանցի մեր գործընկերների այց Հայաստան, որտեղ նաև խաղաղության խաչմերուկ նախագիծն է քննարկվելու։ Նախատեսում ենք նաև Թուրքիայի միջազգ լրատվամիջոցների ներկայացուցիչների այց Հայաստան, որտեղ կներկայացվի նաև խաղաղության խաչմերուկ նախագիծը, ասել է Արայք հարությունյանը։ Բաքվում ապորինի պահվող հայ գերիներից նորություն չկա։ Միեդում հայգերիների շահերի պաշտպանն ասում է, հավելում է. «Բաքուն շարունակում է բացեի բաց անորինություններ թույլ տալ։ Կոպից առաջ սпасել որևէ մարտահրավերական Խայլի Ալիևից մասնավորապես գերիների վերադարձի։ Սայքյանն ասում է, հնարավոր է, բայց բացառում է, թե այդ ցանկում կլինեն Արցախի ռազմական ռեկոբերացիոն ներկայացուցիչները»։ Ազատումը հավանական է, բայց ոչ նախկին ղեկավարության մասով, առանց դատապարտման ակտերի, ադրբեջանական դիրքորոշումների դատական հաստատման այս անձինք չեն կարող հaireնադարձվել, և քանով որ մեղադրանքները լրացնում ավելացում են, ըստ էության նախագնությունն աշ라운ակվում է, ասում է Սահակյանը։ Ենթադրում է դատավորությունները, կը սկսվեն COP29-ից հետո, terevs չազդելու իր ճեղած-ճեղնակության վրա։ Իրավապաշտպանը կանխատեսում է դատավորությունը 2025-ին կարող է մեք նարկել խոսելով հայ-ադրբեջանական միջազգային իրավական վեճերի մասին սահակյանն ասում է արբիտրաժային միջազգային դատարանում բացառապես ադրբեջանական հայցեր են ընդդեմ հայաստանի սրանք նախաձեռնվել են 2023-ից հետո շատ կոպիտ կերպով կարող եմ ասել, որ սա մի քանի տասնյակ միլիարդների մասին կարող է լինել, բայց որոշակյացում կարող ենք ունենալ, երբ հասունանա համապատասխան փուլը։ Նշեմ, որ ժամկետներ կան եւ 24 թվականի նոեմբերին եւ 25 թվականի փետրվարին Ադրբեջանը պետք է իր վերչնական հայցերը ներկայացնի եւ մենք դրանից հետո նոր կկարողանանք ավելի առարկայական քննարկումներ սկսել։ Սակայն հավանականություն տեսնում է որ հայական կողմը կարող է հրաժարվել մի միջպետական գանգատներից քաղաքական ճնշում շարկումների ներքո իսկ առանց արթարության իրավապաշտպանը հնարավոր խաղաղությունը անհերանկար ու ու ձևական է համարում Արցախում իրականացված էթնիկ զտումների մասին մարդկանց բռնի տեղահանումը միայն հայ-ադրբեջանական դիլույթի հարց չէ միջազգային իրավունքի փորձագետ Ռաֆիի Ֆիլիպ <vari> Քալֆայանը ըտնում է Այս հարցով իրավական եզրակացություն է հրապարակել։ Ասում է, անկախ նրանից, թե գործողություններից ով է դուժել, Ադրբեջանը պատասխանատու է միջազգային հանրության առջ։ Ինչ վերաբերում է Հայաստանի պաշտոնական դիրքորոշմանը իրավապաշտվանն ասում է, այս հարցում պետության միջամտության անհրաժեշտությունը նույնիսկ պարտադիր չէ։ Արցախի հարցը միայն հագական հարց չէ։ Universal հարց է ըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըը Քաղաքական հարցության մեջ լուծումները իևս քաղաքական են։ 5 դպը դատապարտում է միջազգային իրավունքի նորմերի բոլոր խախտումները եւ միանու միջազգային եւ տեղական դիտորդների կողերին ընտրությունների հետ կապված խախտումների վերաբերյալ բոլոր հաղորդումների ամբողջական հետաքննության վերաբերյալ։ Այս մասին ասված է ԱՄՆ Պետքարտուղար Անթոնի Բլինքենի վրաստանում կայացած խորհթարանական ընտրությունների վերաբերյալ ուղերձում։ Նա անդգծել է, որ 2024 թվականին միջազգային եւ տեղական դիտորդները նշել են, որ նախընտրական միջավայրում արկա է աշխխող ուսացության գողմից հանրային ռեսուրսների չարաշահում, ծայների գնում եւ ընտրողների Պաստելյան հավասար միջավայրի ստեղծմանը եւ խათարել հասարակության եւ միջազգային վստահության արդար արդյունքների հնարավորությունը։ Ռուսաստանի Դաշնության անվտանգության խորհրդար Սերգեյ Շոյգուն մեկնել արաբական է հանդիպի, Արաբական Միացյալ Էմիրություններ, որտեղ ինչպես սպասվում է կհանդիպի Արաբական Միացյալ Էմիրությունների նախագահի հետ եւ կքննարկեն միջազգային անվտանգության հարցեր, ինչպես նաեւ քաղաքական առևտրատնտեսական եւ ռազմատեխնիկական Թեհրանում դեսպաների եւ արտաքին դիվանագիտական առաքելությունների ղեկավարների հետ հանդիպումից հետո արտգործնախարար Աբաս Արախչին հայտարարելა, որ Իրանն իդեն իրավունք է վերապահում պատասխանել իր տարածքին ուղված իսրայելի յուրakanչուր հարվածի։ Իրնագործակալության տեղեկացմամբ իսրայելական հարվածներից հետո Թեհրանը պահանջել է ըլքի անվտանգության խորհրդի արտահերտ նիստ կուտանել։ Իսրայելի գործողությունները դատապարտելու համար։ ՄԱԿ անվտանգության խորհրդի անդամները զսպվածության կոչ են արել Իսրայելին եւ Իրանին։ ԱՄՆ նախագահ նա ասել էր ուկրաինան պետք է պատասխան հարված հասցնի եթե հյուսիսային կորեայի զորքերը հատեն ուկրաինայի սահմանը հավելելով որ իրեն անհանգստացնում է ռուսաստանի կուրսկի մարզում հյուսիսկորեական զորքերի ներկայությունը ինձ դա անհանգստացնում է ասել է բայդենը պատասխանելով կուրսկում հյուսիսկորեական զորքերի ներկայության վերաբերյալ հարցին եթե նրանք նրան անցնեն ուկraina այո ասել է բայդենը պատասխանելով այն հարցին թե արդյոք ուկրաինացիները պետք է պատասխան հարված հասցնեն նախորդին բայդենը հայտարարել էր որ հյուսիսային կորեայի կ դու արգելելը շատ վտանգավոր զարգացում է Ֆինլանդիայի իշխանությունները ուկրաինական նավթոգազնկերության խնդրանքով արգրավել են ռուսական պետական գույքի ավելի քան 40 օբյեկտ, ավելի քան 35 միլիոն եվրո արժողությամբ։ Դրանք ներառում են գիտության և մշակույթի ռուսական կենտրոնը Հելսինգիում, լոգապը, որտեղ դիվանագետները կարող են հանդիպանալ Պրիմորիայում բնակարաններ Ֆինլանդիայի տարբեր քաղաքներում ռուսական հաստատությունների աշխատակիցների համար եւ այլ օբյեկտներ։ Կալանկի որոշումը նշանակում է, որ գույքը չի կարելի վաճառել կամ փոխանցել։ Ամեն դեմոկրատական կուսակցության տեկնացուկ Համալահարիսը իր հանրապետական մրցակից Դոնալդ Թրամփիից առաջ է անցել ընդամենը 1%-ով։ Հարիսին աջակցում է հարցված ամերիկացիների 44%-ը, այս մասին վկայում է Reuters-ի հարցման արդյունքները։ Հարցումը նաև ցույց է տվել, որ Հարիսն առավելություն ունի քաղաքական ծայրահեղականության դեմ պայքարի խնդրում։ Հարցմանը մասնակցած ընտրողների մոտ 40%-ն ասել է, որ նա ավելի լավ է պատկերացնում քաղաքական ծայրահեղականությունն և ժողովրդավարության նwrնջվող մարտահրավերները, ինչդեռ ություն է տվել 38%։ Հարցումն անցկացվել է 3 օրվա ընթացքում, մասնակցել է 1150 չափահաս ամերիկացի, այդ թվում 975 գրանցված ընտրող։ 2022 թվականին հանցագործությունների բացահայտման ցուցանիշը կազմել է 41.8%, իսկ լատենտային հանցագործությունների հայտնաբերման մակարդակը 10.9%։ Բյուջետային հայտի ներկայացման դրամաբանությամբ 2026-ին կբացահայտվի հանցագործությունների 50, լատենտային հանցագործությունների շուրջ 12%։ Ներքին գործերի նախարարությունը ներկայացրել է 105 միլիարդ դրամի բյուջետային հարկ, որը 2024 թվականի համեմատ ավելի է 13.9 միլիարդ դրամով։ Ըստ փոխնախարարսարքի յանիսա tool-ը դուք էլի արժունավ եք պայքար մղել հանցավորության դեմ Հանրապետությունում գրանցված հանցագործությունների ընդհանուր թվանակի նվազում ունենք, որովհետև այդ պիսին եւ նվազել է 4.8%-ով գրանցված 28269 դեպքերի հիմնական բաժինն ընկտում է ոչ մեծ եւ միջին ցանուցան հանցագործությունների եւ եթե հաշվի առնենք ընդհանուր համաշխարհային պրակտիկան, այս մասով Հայաստանի Հանրապետությունը այս տեսանկյունից բավական լավ դիրքերում է գտնվում, որովհետեւ ծանր եւ առանձնապես ծանր հանցագործությունների կշիռը ընդհանուր հանցavorության մակարդակի մեջ կազմում է շատ փոքր տոկոսայնություն։ Ներքին գործերի նախարարությունը նախատեսում է 5.9 միլիարդ դրամ հատկացնել կապիտալ ծախսերին, մասնավորապես ոստիկանության գվարդիայի քրեական ու համայնքային ոստիկանության համար անհրաժեշտ նյութատեխնիկական բազան ապահովելու համար։ Ըստ փողնախարարի առանձ վերազինման Հաճտակ սխեման ունեն նրանք, օրինակ որևէ վարչական տարածքում այցեր կատարելու մասին, թե իրենք են entrun որտեղ լինը։ Մենք էլ ենք նկատում, որ մեքենաների պակաս կա, բայց որոշտեղ է նկատում ենք, որ ոչ թե մեքենան՝ դի պակաս կա, այլ entrankային տրանսպորտային միջոցներով եւս հնարավոր է իրականացնել process-ը, օրինակ մոտոցիկլերով։ Սարգսյանը հայտնեց, որ պլանավորում են բյուջետային հատկացումներով ձեռք բերել 67 էլեկտրամոբիլ, որը գրեթե կլուծի մատնանշված խնդիրը։ Փողնախրաըը հայտնեց, որ ընդհանուր 331 ដែលនៅ ճանապարհ տրանսպորտային պատահարների տիպը մեկ այլ պատգամավոր հայտնեց, որ varoortները չեն հետեւում քարսիտ ունենալու պահանջին, ասած բազմաթիվ են դեպքերը, երբ երехаները երթևեկության ընթացքում նստած են varortի կողքին։ Ամեն երկրորդ մեխենա դիմաց երехаն նստած է, չասեմ, որևէ որևէ որև կանոն չպահպանելով։ Ինչ ենք անում ենք, որպեսզի ապահովենք երեխաների լվացուցն։ Առաջիկայում մենք Թեսալոնիկանով սարկերի միջոցով արձանագրումների, այսպես ասեմ, ծավալայնություն ենք ընդլայնելու, ամրագրելու ենք օրինակ ամրագոտիների չամրակապված լինելու դեպքերը կամ ծխախոտի օգտագործման դեպքերը կամ հերրախոսային միջոց օգտագործելու դեպքերը եւ կարծում Քարսիթային միջոցներից է որը որ կարող է ակնհայտորեն ընկնել այդ դաշտում Անդրադառնալով միգրացիա եւ քաղաքացիության Վտանգության ծառայության տնորեն Աբազյանի գլխավորությամբ տեղի է ունեցել ղերիների պատանդների անհայտ կորած անձանց հարցերով զբաղվող միջգերատեսչական հանձնաժողովի հերթական նիստը։ Նիստի ընթացքում հանձնաժողովի նախագահ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության տնորեն Աբազյանն անդրադարձել է անհայտ կորած անձանց ճակատագիրը բարձելու ուղությամբ կատարված աշխատանքները, ամփոփել են բռնի անհետացման վերաբերյալ գործերով կատարված աշխատանքների արդյունքները եւ ձեռնարկվելիք միջոցառումները։ Այնուհետև քննարկվել են ծնողների անունից ներկայացված առաջարկությունները եւ կայացվել համապատասխան որոշումներ։ Մեկ թարգետում 12-ամյա ապարտಾದի ուսումնառության ամբողջ ընթացքի համար կրթական ղերտեշության օրենzdրական փոփոխության առաջարկը խորհրդարանը վերջին քառորիայում ընդունեց։ Այս փոփոխության նպատակն է ավելի ճարզեցնել վարչարարությունը եւ բոլորի համար ստեղծել կրթության իրավունքն իրացնելու հնարավորություն հաջողությամբ ավարտել իրենց ուսումնառության գործընթացը եւ այնուհետեւ միանալ անցնել հնարավոր զինվորական ծառայության։ Նախկինում արական սերրի այն քաղաքացիներին, որոնց 18 տարին լրացել է, սակայն դպրոցներում շարունակում էին իchnակար կրթություն ստանալ, տարկետման իրավունք պաշտպանական գերատեսչությունից մի քանի անգամ էին տալիս եւ սա ինչպես երազդում աշակերտի եւ կրթական գործընթացի վրա, փորձագետն ասում է, առանձին դեպքերում խնդիրներ լինում էին քացն օրինակ է վերջերս որ ճամաններին դենգոր զոլ է արիս բարձից դրե դեխան ի հուսնարությունը այդ քարտերթող է շատ է լինում դգոզներուն դեպք է որ երեխաները հանրակրթությունից դուրս են մնում օրինակ 11-12 գյուղ դասարանից դժողները կամ երեխաները չեն դիմ կարեկեցություն ստանալու արեստական միջամտություներ սա փորձագետի միակ մտահոգությունն է նոր օրենքի հետ կապված որ քրթության շարունակականության իրավունքի ամբողջական իրացումը առանձին մարտիկ չդիտարկեն ու չվերածեն հնարավորության Բանակ զորակոչումը ծգծկելու համար։ Եթեն թաքքում երեխան կարողի քանի անգամ քնությունները չի հազում, ունի մերակ քննելու, արեստականորեն զտկնելու խնդիրներ կարող են առաջանալ այստեղ։ Գիտումնա որ երեխաների կոմիտեները կոմիտե երեխան դա քննություն չազդի, թարքեթումը ընդ շահածնի որոշակի ժամանակաթափ ավելի ուշ դառ райտյան Թեպետ հարցերը բազում են այն ու ամենային փորձագետի կարծիքով նոր օրենքը դրական փոփոխություններ կբերի դաշտ, մնում է ճիշտ ու խիստ վերահսկողություն լինի, որ չզոկացվեն բոլոր զգձարարությունները։ Եկող տարվա համար կառավարության ռեկավարի աշխատակազմի համար պետական բյուջեից կհատկացվի 24 միլիարդ 365 միլիոն դրամ, սա 632 միլիոն դրամով պակաս է 2024 թվականի միջոցներից։ Եկող տարվա համար կկրճատվեն նաև նախագահի աշխատակազմի պահպանման համար նախատեսված ծախսերը։ Եկող տարվա համար այն կկազմի 1 միլիարդ 658 միլիոն դրամ, ինչը 6.4% ով պակաս է 2024 թվականից։ Անթացիկ ծախսերը գազման 1 միլիարդ 617 միլիոն դրամ, որը 4.1%-ով է ավելի քիչ, քան 24 թվականին, եւ կապիտալ ծախսերը կլինեն 41 միլիոն դրամ, որը 51%-ով է ավելի քիչ, որովհետեւ 24 թվականի բյուջեով նախատեսված էր 85 միլիոն դրամ։ Բյուջեից քիչ գումար է հատկացվում նաև բարձրագույն դատական խորհրդի դատական դեպարտամենտի աշխատակազմը ողնելու համար։ ԲԴԽ դատական դեպարտամենտի ղեկավարը հայտնեց, թե երկու տարում դեպարտամենտում 2600 հաստիկից ազատվել է 1100 աշխատագիծ։ Որը հետևանք է ղերզարաբերված աշխատանքի պայմաններում անհամաչափ ցածր ոչ մրցունակ վարձատրություն։ Նման հոսունության պայմաններում չկիրառվել նաև պետական պաշտոններ եւ պետական ծառայության պաշտոններ զբաղեցնող անձանց վարձատրության մասին ՀՀ օրենքով նախատեսված դատական համակարգի մասնակետ աշտակիցների հիմնական աշխատավարձի չափը, բազային աշխատավարձի ու ղորցակցի արտադրալի եւ դրա առավելագույնը 10%-ը չկերազանցող համալագումային չափով ցամանելու վերաբերյալ դրույթը Նույնը ըստ նրա վերաբերում է դատավորի աշխատակազմին դատավորն ունի օկնական եւ գործավար ստանում են 120-ից 130000 դրամ աշխատավարձ Data Card դեպարտամենտի ղեկավարն ավելացրեց 2025 թվականի համար 750 միլիոն դրամով կրճատվել է ինդենց աշխատավարձերի ֆոնդը, որը չի ընդունվել բարձրագույն դատական խորհրդի կողմից, կայացվել է արձանագրային որոշում ու ներկայացվել է ֆինանսների նախարարություն։ Չեք ցանկանում գնել բուսական, բնական բաղադրիչներ՝ առնագող դեղամիջոցներ, որոնք կոկնեն ձեր փազատվել ձեզ տանջող ցավերից։ Նման հarsadermam իրականացվող Զանգերի ու համացանցային հողումների միջոցով հաճախ են առաջարկվում անհայտ ցակման հաբեր ու քսուկն Ամենատարբեր հիվանդությունների օրինակ վարիկոզի, հոդացավերի, շաքարային դիաբետի եւ այլ հիվանդությունների բուժման համար։ Սա շատերի ցանոթ պատմություն է, հարցնային է, սակայն թե դրանք օգուտ տալի են արդյոք։ Փորձագետի վստահեցմամբ միանշանակ ոչ, քանի որ դրանք զուտ գումար աշխատելու հնարքներ են գերություններով, ովքես զբաղվում ենս ակտիվ ավելումների ներմուծումով եւ հետագայում շարժառությանով, որոնք սփառում են փորձը ապավել, մարքեթինգային հայլերով աշխատում են բլիշների հետ եւ գաղտնիք չի, որ ինչ որ ի՞նչ, ինչ ճանապարհներով բոլոր բլիշները նշանակում են, եսեւ որ նշանակում են, բնականաբար բլիշները դել ցինու աչքերի համար չեն նշանակում այդ կես ակտիվ ավելումները Պորցագետը ըստ շուկայում կամ մարքեթինգային գովազդային ցայլերով հիմնականում ամերիկյան բուսական բաղադրիչներով միջոցներ ինքնարժեքից անհամեմատ թանկ գնով վաճառում են միջոցներ, որոնք օրինակ ցածր գներով վաճառվում են Wildberries-ում, Ozon-ում։ Մոտ 3000 դրամանոց բուսական բաղադրիչներ պարունակող միջոցները հայկական ընկերությունները վաճառում են 15-ից 20000 դրամ արժեքով։ Այն déբքում, երբ vorakakan տարբերություն դրանց միջև չկա, շուկայում բացակայում է նաև վերահսկողությունը, գամ ներմուծվող դեղերի լաբորատոր փորձակնություն չկա՝ բնում է, է Խաչատրյանը։ Վերապահողությունըանում է սոնոսոննի անվտանգության ըստեյական մարմինն իրականացնում, բայց արիքուտ է իրանք որცა դիտական որևէ գործողություն չեն անում։ Իրանք անում են зуб паста կտային, այսինքն ինչա նշանակում։ Քանի տեսնում են՝ դեղա տանական սուպերմարկետում վաճառվում է չէ։ Ածմեն ես որտեղից սա, ասում են հաշիվ ապրանքագրով ստացել են։ Իրա վրա բնականաբար կոդերիկա։ Իրանք նայում են որ դա օրինական, դերված, օրինական վաճառվում է։ Իրանք գնայինի ինչ է նայում։ Փորձագետի վստահեցման ցույցի դաշտում առրելի գումարներ են պատտվում հստակ մարքեթինգային քայլը պատճառողները չեն ասում թե դրանք բուժում են նրանք ավելի հնարամիտ գտնվելով բավարարվում են ավելի ընդգրկուն ու անապացուցելի բուժման ցուցի համար լավ է ու լավ արդյունք է տալիս ձևակերպում Ռուսաստանի դաշնությունը վերջերս Հայաստանի Հանրապետությունում գրանցված բայց լաբորատոր փորձակնություն չանցած շուրջ 50 ապրանքատեսակ է հետ ուղարկել հենց գրանցման ժամանակ դրանց մեջ եղել առրելի թվերի հասնող բնական բուսական բաղադրիչներ բանակող միջոցներ այնպես որ եթե զանգի միջոցով կրկին ձες փորձեն համոզել դեղորայք դնել միշտապեկ նախ փորձեք շուկան ուսումնասիրել Հոկտեմբերի <Եդ> 27-ին սպանություն է տեղի ունեցել Մայրաքաղաքում ոստիկաններն ու ապարեկները ներքին Շենգավիթ փողոցի տներից մեկում։ Հայտնաբերել են նույնտան 72 տարեկան բնակչուհին։ Մահվան պատճառն ուս դա բժշկի նախնական յեզրակացության դեմքին եւ գլխին ստացած բազմաթիվ հարվածներն են։ Տեղում էր ոստիկանջան Երևան քաղաքի վարչության պետ Սևան Քոչարյանը։ Օպերատիվ ընթանալեն ոստիկանջան ապարեկային ծառայության Երևան քաղաքի գendի առաջին գումարտակի երկրորդ վաշտի ապարեկները։ Կասկադյալ սպանվածի worthiner 39-ամյա Դավիթ, ոստիկաններն ու բարեկները տակհետքերով հայտնաբերել են նրան։ Վերջինը սպանություն կատարելու կասկադանկո պերմանենտ ընդարձվել ու տեղափոխվել ոստիկանության Շենգավիթի բաժին, որտեղից էլ ներկայացվել է Շենգավիթի քնչական բաժին։ Իսկ հոկտեմբերի 28-ին արիghtվածային դեպքի տեղի ունեցել Մայրա քաղաքում հաղթանակ զբոսայգում հայտնի արևի կար հեշտական լճակում տղամարդու դի է հայտնաբերվել Տեղում էր ոստիկանության Երևան քաղաքի վարչության պետ Սևան Քոչարյանը ժամանել էին ոստիկանության բարեկային ծառայության Երևան քաղաքի գրդի 3-րդ գումարտակի առաջին վարչի բարեկները Տղամարդու դին դուրս բերելու համար էլ ժամանել էին ֆրկար ծառայության հատուկ նշանակության ֆրկարական աշխատանքների իրականացման կենտրոնի թիմ 1 ֆրկարական ջոկատից Դեպքի վայր엔 ժամանել Ոսկի քանության ខանաքեր Զեյթունի բաժնի օպերատիվ խումբը բաժնի պետ Արտակ Ասատարյանի գլխավորությամբ։ ខանաքեր Զեյթունի քնճակամբաժն ու նախաձեռնվել է քրյական վարույթ մանրամասները բարձվում են։ Օկտեմբերի 29-ին Հրաստան քաղաքում շրջանաձև Խաչմերուկում գործող գազալցակայանում Օփել Մագնիշի մեքենան լիցքաբորելիս պայթել է։ Ինչ հետևանքով գազաբալոններից մեկը շփրթվել է մոտ 10-ից 15 մետր, մեկը 3 մետր մյուսն էլ ամբողջությամ բացվել է։ Նախնական տեղեկություններով՝ տուժած չկա, ժամանել են Հրաստանի Շեչպրկարական ջոկատից 1 մարտական հաշվար ոստիկանության Պարեկային ինտերցիան կոտայքի մարզի գումարտակի առաջին ոստիկի առաջին դասակի պարեկները։ Այս տեղեկությունները գազալցակայանը պատկանում է դեպի վայրի ժամանակ նաև ինց հասած թեկատություններով ռոստիկանցիա կոթայքի մարզային վարչության պետը, ռոստիկանցիա հայաստանի բաժնի պետն ու ռոստիկանցիա ցախկաձորի բաժանմուտքի պետը։ Օպերատիվ օրեն ժամանակ նաև ներքին գործերի նախարարության ֆերկարացիա հայաստանի հրշեջ ֆերկարական ջոկատից մեկ մարտական հաշվարգ, ովքեր հոսան խազերտել են աուտոմեքենան եւ կատարել ճանապարհած հարփացում։ アスファルトի լվացման աշխատանքներ Հոկտեմբերի 28-ին Բաղրամյան փողոտավ Վիկտեր Համբարձումյան եւ Երզնքյան փողոցների խաչմերուկում բախվել են 24-ամյա Տիգրան Հովանիսյանի տեսնան եւ 26-ամյա Սուրեն Ազաթյանի մոպեդը։ Վերջինը կողաշրջվել է մոպեդավարն եւ տեղափոխվել է Հիվանդանոց։ Ժամանել են ոստիկանության բարեկային ծառայության Երևան քաղաքի գրդի 3-րդ գումարտակի առջին վաշտի բարեկները։ Տեսլայի վարորդը ղեղել է սթափ։ Հոկտեմբերի 28-ին խոշոր հrd է բռնկվել 16-րդ թաղամասի T38 շենքի բնակարաններից մեկում։ Օպերատիվ օրեն ժամանել են փրկարարները։ Կրակն ու ծուխը տեսանելի էր մի քանի կիլոմետրից։ Մինչև հշերների ժամանումը կրակի դեմ փորձել են պայքարել քաղաքացիները։ Օպերատիվ օրեն ժամանել են նաև ոստիկանության Պարեկային ծառայության Երևան քաղաքի գրդի 3-րդ գումարտակի 2-րդ վաշտի པարեկները։ Բարեբախտաբար տուժած չկա։